Բարձր գրականություն Արքմենիկ Նիկողոսյանի հետ։ Բարձր գրականություն շարքի հերթական հաղորդման շրջանակում գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանը եւ թարգմանիչ Աննա Մարությանը զրուցում են բրազիլացի հայտնի գրող Ժորժե Ամադուի «Դոննա Ֆլորա» եւ իր երկու ամուսինները վեպի մասին։ Այն պորտուգալերենից թարգմանել է հենց Աննա Մարությանը։ «Դոննա Ֆլորա» եւ իր երկու ամուսինները վեպը բրազիլական իրականության լայն համապատկեր է, որտեղ կենցաղը, բարքերը, սերն ու կիրքը, մարդկային ամենատարբեր հարաբերությունները շաղկապվում են «Դոննա Ֆլորի» երկու ամուսնությունների սյուժետային գծերին։ Աննա, նախկինում չգիտեմ ոնց, բայց գոնե անկախության շրջանի Հայաստանում հայ ընթերցասերների մոտ, եթե ասում ես բրազիլական գրականություն, միշտ հառնում է Պաուլո Կոելուի աննման դեմքը, որի թարգմանիչն ես դու փաստորեն, որովհետև նրա վերջին 5 գրքերը հայերեն թարգմանվեցին հենց քո շնորհիվ պորտուգալերենից։ Բայց հրատարակչական, խմբագրական եւ դասախոսական աշխատանքում ես պարբերաբար կարիք եմ զգում ոչ միայն ցույց տալու, այլև հետազոտելու, արդյոք Բրազիլիայում չկան այլ լավ գրողներ, որ կարող են նույնքան մեծ հաջողություններ ունենալ աշխարհում կամ թեկուզիև Հայաստանում։ Եվ այդ ակիրեր, որ էլի քո թարգմանությամբ մենք բացահայտում ենք նոր բրազիլացի գրողներ, Ալբերտո Մուսայից հետո Ժորժե Ամադու, որը թեպետ ավելի հին գրող, ինչպես ասում են, ավելի հանդրահայտ, նույնիսկ դասական, քանի որ բրազիլական գրականությունը մի փոքր խոպան տարածք է մեզ համար իմացության տեսանկյունից, ապա կուզեի նախ, որպես արդեն բրազիլական գրականության մասնագետ, մի քանի բառով ներկայացնել ինչ է իրենից ներկայացնում բրազիլական գրականությունը ընդհանրապես և ով է Ժորժե Ամադուն, թեպետ գրողը, որը անգամ խորթային Հայաստանում է հրատարակվել։ Նախ սկսենք բրազիլական գրականությունից ընդհանուր։ Բրազիլական գրականությունը ինչու է խոպան, այսպես ձեր ասած, մեզ համար, որովհետև թերևս հայերենով թարգմանություններ չենք ունեցել, բայց բրազիլական գրականությունը շատ, այսպես ընդարձակ, շատ ընդգրկուն տիրույթում է, եւ այնտեղ ունեն հրաշալի գրողներ, հենց Ժորժե Ամադուն դասականներից է համարվում բրազիլացիների համար ամեն դեպքում, նա Պաուլո Կոելուից հետո երկրորդ ամենաշատ վաճառված գրողն է աշխարհում, կարծեմ 48 լեզուներով թարգմանվել է նրա գործերը, օրինակները չեմ հիշում, քանի միլիոն, այսպես ընդհանուր ծավալով, եւ ասեմ, որ նա միակ գրողն է եղել բրազիլացի, որ ապրել է իր հրատարակած գործերի վաճառքի հաշվին։ Այսինքն այդ ժամանակաշրջանի ծնվել է 1912 թվականին, աղքատ ընտանիքում նրանք ինչ-որ պլանտացիաներ են ունեցել կակաոյի եւ այն, բայց հորը սպանել են հողային կռիվների, այսպես հակամարտությունների ընթացքում, եւ նրանք մոր խնամքին են մնացել 3 եղբայրներով։ Ժորժե Ամադուն կոմունիստական գաղափարների կրող է եւ բազում տարիներ հալածանքների ենթարկվել, անընդհատ արտաքսվել է տարբեր լատինամերիկյան երկրներում, է, այսպես ասած ապաստան գտել Հյուսիսային Ամերիկայում, բազմիցս եղել է ԽՍՀՄ-ում, գրքեր է գրել, եթե չեմ սխալվում, Դոննա Ֆլորա հենց ԽՍՀՄ-ում է գրել, ընդտեղ գտնվելու տարիներին, 66 թվականին է գրել, հոր մահը նրա վրա շատ է ազդել եւ սկզնական գործերում ակնհայտ է այդպես այդ հասարակ ժողովրդի, այդպես հողային, հենց այդ հակամարտությունները, այդ բարոնների եւ նրանց այդ հակամարտությունը, թե ինչպես են հասարակ մարդի կորցրել իրենց հողերը եւ նույնիսկ կյանքը այդ պայքարում, հասարակ մարդկանց, գյուղացիների, դաշտի աշխատողների, այդպես այդ միջավայրն է նկարագրել։ Ուժեղ կանանց մասին նա սկսել է գրել 50-ականներից հետո, արդեն 50-ականների վերջին, 60-ականներին, ու Դոննա Ֆլորան էլ հենց ամենավառ, այսպես ցայտուն արտահայտություններ ուժեղ կանոն։ Ոնց հասկացա, Ժորժե Ամադուն փաստորեն Կոելյուի, այսպես նախահայրն է այդ պրոցեսների իմաստով եւ կոմերցիոն տեսանկյունից եւ ազդեցության։ Դոննա Ֆլորա եւ իր երկու ամուսինները քո թարգմանությամբ կրկին պորտուգալերենից, վեպը վերջապես ունենք հայերեն, նրանք ովքեր գիտեն լավ գրքերի արժեքը, վերջապես բառը կօգտագործեն։ Սովորաբար երբ գրքեր ունենում են նման վերնագրեր, ապա դա ենթադրում է սյուժետիկ հետեւյալ հնարքը։ Գրողը ընտրում է երկու տարբեր կերպարներ, բերում է դրանց ինչ-որ հատման կետ, հա, այս դեպքում ենթադրենք Դոննա Ֆլորան, եւ ստանում է կյանքի երկու համապատկեր, որոնք ինչ-որտեղ հատվում են։ Նման վերնագրով վեպ արդեն Դոննա Ֆլորա եւ իր երկու ամուսինները։ Արդյոք նույն սկզբունքն է բերել երկու տարբեր մարդկանց պատմություններ եւ հատել Դոննա Ֆլորի այսպես բեկումի մեջ, պրիզմայի մեջ, մանավանդ որ այդ երկու ամուսինները իրար չափազանց հակադիր կերպարներ էին։ Դոննա Ֆլորա եւ իր երկու ամուսինները ստեղծագործությունը միայն այսպես կենտրոնացնել այդ երկու ամուսինների պատմության վրա քիչ կլինի ասել, որովհետեւ շատ ընդգրկուն, շատ գունագեղ, այսպես կտավային գործ է, կերպարների բազմազանություն, այսպես հաշվել են պաշտոնական թվերով 304 կերպար կա, որոնցից 137-ը, եթե չեմ սխալվում, իրական նախատիպեր ունեն եւ հենց այդ շրջանում էլ ապրել են, հենց Ժորժե Ամադուն սկզում գրում է, որ եթե դու գտնեք նմանություն ձեր որևէ բարեկամի կամ ծանոթի, համարեք, որ
պարզապես զուգատիպություն է, բայց իրականում հենց այդպես է, նույնիսկ իր բարեկամներից այդպես կերպարներ կան, կնքամայրը եւ այլն։ Երկու ամուսինների այսպես այդ երկու գիծը հակադիր հոգեբանական տեսանկյունից կներկայացնեի, որ ամեն կնոջ մեջ թերևս այդ երկու հակադիր կերպարների, երկու հակադրությունների այսպես սերնել կա, այսինքն եւ այս կողմ եւ այն կողմ, եւ ամադուն այդ երկու կերպարներին բերում, միացնում է Դոնա Ֆլորի մեջ եւ չի զատում, որովհետեւ Դոնա Ֆլորը մի պահի այսպես փոփոխական, ինչպես բոլոր կանայքին մի պահի այս կողմ, մի պահի այն կողմ, եւ նրան այդ երկուսն էլ պետք են, եւ գիրքը եւ խելահեղությունը եւ հանգիստ ընտանեկան, այսպես ասած, թերևս բոլոր մարդկանց մեջ կա այդ երկվությունը, կնոջ մեջ երևի ավելի ակնհայտ է, եւ Դոնա Ֆլորը նաեւ այստեղ Ժորժի Ամադուն նրան ներկայացնում է որպես սոցիալական հետամնաց բարքերի դեմ պայքարող տեսակ, ազատ, ինքը անպայման ներքի վերջում նշում է, նա ազատ կնոջ տեսանկյունից վերջում ավարտը բերում է, որ թոթափում է այդ բոլոր հետամնաց նախապաշարմունքները եւ այլն, եւ ի վերջո ինքը իր մեջ պատրում է այդ ամենը եւ ազատագրվում, պահելով երկու ամուսիններին իր կողքին, թեպետ Ժորժ Ամադուն իհարկե վերջում որոշել է տանել միայն դեպի Վաջինյուն, այսինքն դեպի գիրքը, խելահեղությունը, ինչ էլ ասեն, Վաջինյուն ավելի տպավորիչ, շատ շատ տպավորիչ կերպար, շատ կոլորիտով, շատ գունագեղ, վարդու այսօրվա հայերեն ասած, ամեն ինչով եւ հակուկապով եւ պահվածքով եւ կեցվածքով, բայց նաեւ դրական լույս ներքո է ներկայացնում, նաեւ մյուս կերպարների միջոցով է Վաջինյուի այսպես լավ կողմերը ներկայացնում Ժորժ Ամադուն, այսինքն մոգական ռեալիզմի, այսպես ասած, ցայտուն ստեղծագործություն է, մոգական ռեալիզմն է ստեղծագործության մեջ, ինքը սկսում ռեալիստական ավելի շատ գործերը, հետո այսպես ինչպես բոլոր լատինամերիկյան վար գրողները մոգական ռեալիզմի, այո, եթե վերադառնանք այդ երանկյունուն, ես ինքս էլ ուզում էի ֆիքսել, որ ըստ էության երկու ամուսին ունենալու գաղափարը կնոջ մեջ ապրող, ահա այդ բուրըն ցանկություններն են, ես կասեի բրազիլացի կանանց, ես օրինակ նույնը կասեի հայ կանանց մասին, Դոնա Ֆլորի առավելությունը որն է, որ նա ահա այս երկու ամուսիններին էլ ունենալով ըստ էության բարձրաձայնում է դրա մասին, որ պետք է կարևորել եւ գիրքը, այն էլ այդ տեսակ բուրըն գիրքը, որ փայլուն ներկայացված է վեպում, եւ իսկապես են ընտանեկան խաղաղությունը, որ երբեմն դրանից հոգնելով կամ չհոգնելով նախընտրում ես, եթե այսօր ընդհանրապես կանանց խնդիրները դիտարկենք մանավանդ այսօր քննարկվող ընտանեկան բռնությունների հա օրենքի ֆոնին, սա կարող է շատ օգտակար լինել ընդընթերցողների համար, որպեսզի նաեւ այդ բռնություն ասվածի բազմաթիվ տարեր ի վերջո կարողանան սահմանել, որտեղ այստեղ էլ բազմաթիվ բռնություններ կան, չասենք մազոխիզմ են, բայց դրանք ամուսնական կյանքի կին տղամարդ հարաբերությունների այնպիսի ներդաշնակ բաղադրիչներ են, որ դրանք անգամ տեսնելու դեպքում բռնություն անվանելը մի տեսակ սխալ է։ Մյուս կողմից Դոնա Ֆլորի փայլուն խոհարար լինելու հանգամանքը էստերից տխրեցնում վեպը կարդալուց, երբ որ կնոջ մեջ կա երկու հետաքրքիր մոտեցում դեպի տղամարդիկ, բայց տղամարդկանց այնուամենայնիվ ճանապարհը դեպի կինը խոհարարական է, ստամոքսինիկով, այսինքն ուզում ես եղիր կրկոտ Վաջինյու կամ խելացի մյուս ամուսինը, որ անունը մոռանում եմ, Թեոդորոն, նույնն է դեպի կինը տանող կապող հանգամանքը, արդյոք ցայ է նկատ ունեցել նաև Ամադուն խոհարարական տաղանդը շեշտելով, ինձ թվում է հա անպայման այդ մեզ տղամարդկանցը սահմանափակ վիճակում են նամակով Ժորժ Ամադուին ուղված, եւ նա հենց այնտեղ մի հատված կա, որտեղ ինչ որ մի ուտեստի պատրաստման մասին է խոսում, եւ ասում է, որ այդ հարցում երկուսն էլ, այսինքն երկու ամուսինները միայն այդ հարցում են համամիտ, այսինքն միայն դրանում են նրանց ճաշակները համատեղվում, այսինքն թերևս հենց դա նկատնի, որ ինչ տղամարդ է լինի, միևնույնն է, կինը տղամարդուն իրենով անելու համար անպայման այդ խոհարարական տաղանդը պետք է ունենա, շատ գեղեցիկ նկարագրված է Միչայլոց Բահիական խոհանոցի տարբեր այսպես դրվագներ կան, շատ ճոխ հյուրասիրություններ, նրանց բնավորության, այդ բրազիլացիների հյուրասիրության եւ այլն։ Ինձ ես այն մարդկանց, որոնք սիրում են նայել հերթատեսության հաղորդումներ, որոնցում պատրաստում են տարբեր տեսակ ուտեստներ, հա, ինչ եփել այսօր, չգիտեմ ինչ։ Շատ կոնկրետ բաղադրատոմսեր կան։ Ես, այո, ես խորդ կտամ, ահա, այդ պրոցեսը զուգադրել կարդալու հետ Ամադուի այս վեպի եւ ընթացքում պատրաստել բրազիլական գունագեղ խոհանոցին ընտիր կերակուրներ եւ շատ կոնկրետ չափաբաժիններով։ Այո, կոնկրետ, որոնք, այո, ազդում են նաեւ այդ նույն կրքի վրա, ընտանեկան խաղաղության վրա, սրանք ընտանեկան երջանկության բանաձևերի ուտեստներ են։ Այ այս տեսակ բաներին, որ խոսում ենք, եւ խոսում ենք, եւ երկուսը էլ երևի թե չեն կարողանում երբեմն ժպիտներս կամ ծաղներս զսպել։ Ես կարդալուցել եմ, ինձ միշտ փորձում համոզել, արդյոք ծաղր չկա նաեւ այս ամենի մեջ։
կերպարներ կան իհարկե, կերպարներ, իրավիճակներ, տեսարաններ, ամադուի հումորը իհարկե շատ նրբին է, նրբին ու փայլուն, այո, թերևս հատվածներ կան, որտեղ ես քաղաքացի ծաղում եմ անկեղծ, եթե կարդահանդերձողը, հատվածներ կան, որ իրոք այսպես հեռուստատեսային կադրին արժանի հատվածներ կան, որտեղ իսկապես ծիծաղ է առաջանում, հումորը անպակաս է, ամեն հարցում, թե նույնիսկ հոգեհանգստի տեսարաններից սկսված, հումորն անպակաս է Ժորժի Ամադուի և ինչու ոչ, եւ այսպես ասած աղն է տեքստի եւ ավելի ցցուն է դարձնում կերպարները ավելի համուհոտով, ավելի այսպես ավելի առարկայական, առարկայականություն է այո հաղորդում խնդրին։ Կերպարների առումով այստեղ հրաշալի կերպարներ կան ստեղծված, սկսած մոր կերպարից Դոնա Ֆլորի, բոլորը գունեղ են եւ կենթանի, ուղղակի չկա անհետաքրքիր կերպար այդ ամբողջ քանակի մեջ, որը շատ է 300-ից ավել այո կերպարները եւ ապշեցնում է այս գրողի կերպարի անհատականացման այդ իր բանաձևը, իրար կրկնող կերպար անգամ չգիտեմ հագուստով, դեմքի ինչ-որ մանրամասնով, ինքն էլ ժլատ չէ նկարագրությունների մեջ, առիթի դեպքում մի քանի լավ շտրիխով նկարագրում է հերոսներին եւ նաեւ նրանց խոսքը, խոսվածքը, ամեն մեկի հետաքրությունը, ճաշակը ամեն մեկի բարի մեջ, ասած նախադասության մեջ կարող ես զգալ։ Մի խոսքով մի հրաշալի գունագեղ վեֆ կտավ, որը նաեւ նպատակ ունի իմ կարծիքով ներքին, ինչու՞ չէ, ցույց տալ ամբողջ Բրազիլիան իր հմայքով, շվառություններով, պերճանքով, ինչպես ասում են։ Բահիան եւ Սալվադորը, որի Ամադուն կոչում են, որ Սալվադորը դա Բրազիլիան է։ Այսինքն պիտի գնա Սալվադոր Բահիա, որ տեսնեք Բրազիլիան եւ ընկալեք Բրազիլիայի համուհոտը։ Այլ վայրերում գուցե այդ կոլորիտը չկա։ Անա, թերևս շատ չմանրամասնենք վեպի հարաբերությունները եւ սյուժետային մանրամասները, որտեվ մեկ է, ինչքան էլ պատմենք, սա այնքան մեծակտավ վեպ է, որ անպայման ընթերցվելու կարիք ունի։ Քանի որ շեշտեցի մեծակտավությունը, մի քիչ խոսենք քո, այսպես ասած, թարգմանական դժվարությունների մասին, այն հայտնի ֆիլմի վերնագիրը նմանեցնելով։ Իհարկե, նախկինում երբ որ թարգմանում էր Պաուլո Կոելյոյի վեպերը, որոնք իրենք էլ իրենց դժվարություններ ունեն այնուամենայնիվ, Ալբերտո Մուսան, առաջին մեծ մարտահրավերը, այնուամենայնիվ համապատելու չի, որքան էլ բարձր գնահատենք Կոելյոյին, արժևորենք շատ դեպքերում գնահատենք Կոելյոյի ոճը եւ Ժորժի Ամադուի ոճը եւ այդքան բազմերանգությունը, որ կա վեպում։ Սա ի՞նչ մարտահրավեր էր քեզ համար։ Մեծ մարտահրավեր էր, թարգմանական առումով Ժորժի Ամադուի լեզուն նախ շատ հարուստ է եւ գուցե բրազիլացու համար էր ինչ-որ տեղ բարդ, պորտուգալերենի առումով, որովհետեւ գունագեղ, այսպես ածականների, այսպես բազմություն, երկարաշունչ նախադասություններ, որոնք իհարկե բնորոշ են իմ կարծիքով, ես բնորոշում եմ այդպես դասականներին, միայն այսպես մեծերին, եւ շատ դժվար էր հարմարեցնել հայերենին, չկտրել, այսպես ասած, պահել նախադասության սկզբից մինչև վերջ այդ շունչը, այդ գիծը իմաստային, բայց կարծում եմ կարողացել եմ շատ տքնաջան աշխատանքի արդյունքում հերցողներ կան գրքի եւ տեսակետներ Facebook-ում էլ հետեւում է, անթափ գիստում են ամենաբարձր գնահատականը տալով այս թարգմանությանը, ընդհանրապես ամենասիրված եւ ամենահարգված թարգմանիչներից է Հայաստանում, են բացառիկներից, որոնց թարգմանությունների շուրջ դեռևս այսպես բացական, նեգատիվ վերաբերմունք չեմ տեսել։ Կուզեի այլ բանի մասին խոսել։ Ինչի շնորհիվ ես հասնում այս մակարդակին, օրինակ կարդացողն էլ կզգա, որ սա հեշտ վեբ չէ։ Կարդացողն էլ կզգա, որ այստեղ նախադասություններ կան հատկապես տեղանքային, չգիտեմ, իրավիճակային, նաև կերպարային, հագուստային, չգիտեմ, այդ ուտելիքների բանն էլ չհասած այդ բազմազանությունը։ Ինչպես ես գտնում դրանց համարժեքները։ Ինչով եմ առաջնորդվում։ Այո, այո։ Իհարկե շատ դժվար է, եւ այսպես ասած, եթե մենք չապրենք ինտերնետի դարաշրջանում, թերևս շատ դժվար կլիներ այդ ամենին հասնելը։ Ես նույնիսկ ասեմ, որ ռուսական թարգմանությունը, եթե նայենք, հին թարգմանությունները իհարկե, այնտեղ ինչու են շատ մասեր բաց թողած, նույն այդ կրոնական, այդ ծիսական մասերը, դա էլ չեմ ասում։ Ներողություն Աննա, արդեն բազմիցս եղել է, որ մեր հյուրերի հետ զրուցելուց հատկապես թարգմանական գիրք է եղել, երբ որ հիշել ենք ռուսերեն թարգմանությունը, միշտ դրան ուղեկցել է այդ արտահայտությունը, որ ինչ-որ մասեր հանած են, ինչ-որ մասեր։ Չէ, ես անկեղծ եմ ասում, էջեր կան հանած։ Այո, դրա համար էլի կոչ են կարծոկտելով կոչ են դանում։ Այո, հայերեն կարդացեք, հայերեն կարդացեք, որտեղ մի բառ կրճատ չի։ Հա, մի բառ կրճատած չի, ես ճիշտ ասած դավաճանություն եմ համարում, մի բառ անգամ կրճատել է, կարելի է փոխել, կարելի է ոճական տարբեր հնարքներ օգտագործել, բայց դավաճանել գրողին եւ նրանից հանել կտորներ, դա ուղղակի իմ ոճը չէ։ Ես անկեղծ եմ ասում, եղել է նախադասություն մի ժամ այդ նախադասության վրա, այսպես ասած, տքնել եմ, բայց կարողացել եմ Ժորժի Ամադուին պահել,
բայց հայերենն էլ այսպես ասած որ չզոհել իսկ այդպես տարբեր տերմիններ իհարկե ինչը որ չկա հայերենում բնականաբար ես փորձել եմ ուղղակի տարադարձմամբ պահել ուտելիքների անուններ ինչու ոչ թող իմանան բրազիլական ուտելիքների անուններ եթե մենք կարող ենք ասել ինչ որ ֆրանսիական ուտեստի անուն ֆուագրա ինչու չասենք պատապա կամ չգիտեմ գրքում այնքան այսպես շարանակա գեղեցիկ եւ ականջին ինչ որտեղ հաճելի եւ ինչ որ էկզոտիկ Երևանում կա բրազիլական ռեստորան։ Բրազիլական ռեստորան նախքին պիոներն է։ Այո, եւ այնտեղ մատուցում են այս ուտեստերը։ Որոշ բաներ կան, բայց այդ դոնա ֆլորի ձեռի սարկածը ուրիշ է։ Դե դոնա ֆլորի մերել, այո։ Լավ խոհարարուհի եւ հրաշք հերոսուհի, որի հետ այսպես տարապում ես, որի հետ ապրում ես, որի բոլոր զգացմունքները ասես մտնում են այսպես ընթերցողի մեջ, այդ ամեն ինչը ապրում է եւ անգամ այդ երկընտրանքը դու միջև կարդում ես, այսպես դու ել ես այդ երկընտրանքի մեջ, ուրեմն դու ինչ, այո, այո, շատ Շատ ինձ թվում է բոլոր ընթերցողների համար նա սիրելի կլինի, որովհետև շատ կոլորիտային կերպ է։ Ես էլ եմ կարծում, այդ էսի հարց կա, ամեն դեպքում ապրում ենք Հայաստանում, ունենք մեր ներքին տաբուները, որ ինչքան էլ զարգացած կրթված լինենք, այս տեսակ հազարավոր վեպեր կարդանք, մնում են ինչ-որ բաներ։ Ամադուն սա ձևակերպել է որպես վեպ սիրո եւ բարոյականության մասին։ Ահա, մի քիչ դրա մասին խոսենք։ Այն սերը, որ կա այս վեպում եւ այն բարոյականությունը, որ կա այս վեպում։ Ինչքանով է հարազատ մեր իրականության եւ արդյոք շատ աղջիկների կամ տղաների պապաներ, մամաներ չեն արգելի կարդան այս գիրքը։ Չեմ կարծում մեր դարաշրջանում իհարկե բրազիլական բարոյականության գաղափարը սկզբունքը համեմատելու չէ, նույնիսկ ուրիշ գրողների մոտ, բրազիլական այլ գրողների մոտ դուք կհանդիպեք այդ բարոյականության այսպես երկփեղկված ընկալումը բրազիլացիների մոտ, նրանց մոտ գուցե ավելի որոշակի, իհարկե սա 40-ականների պատմություն է եւ բնականաբար այդ 40-ականների համար այդ բարքերը անգամ այդ ժամանակաշրջանի համար հեղափոխական էին շատ, գուցե հիմա մեր Հայաստանում նույնիսկ այս միջավայրում ինտերնետային այսպես մեծ ինֆորմացիոն հոսքի եւ ոչ միայն ինտերնետային հոսքի պայմաններում գուցե մեզ համար էլ ինչ որ բաներ հայ հասարակության հայ աղջիկների հայ տղամարդկանց համար ինչ որտեղ շոկային լինեն, բայց ես կասեի, որ Ժորժի Ամադուն գրեհկության չի հասել։ Այո, այո, նա շատ նրբին է ներկայացրել, ամենից գեղեցիկ, չասենք էրոտիկ, էրոտիկ էլ, գեղեցիկ էլ, այո, էրոտիկ, ով ասում էրոտիկ, էրոտիկ ամենասիրուն բանն է, էրոտիկ գեղեցկություն կա իհարկե բոլոր տեսարաններում այդ կարգի, իդեպ այդ կարգի տեսաներ ռուսերենում չկան, այլ իմանալ ասենք, որ երևի ցենզուրան խորհրդային թույլ չի տվել նման տեսարանները կամ չգիտեմ, գուցե թարգմանիչը, այսպես ասած իր ցենզուրան է ունեցել, բայց շատ համու հոտով են, այսպես ասած, մատուցված, ես փորձել եմ բարապաշարը պահել թույլատրելի շրջանակներում։ Մի երկու բար կար, բայց դա Վաջինյուի բարը, դա Վաջինյուի բարը։ Եթե այդ բարը Վաջինյուն չասեր, ուրեմն Վաջինյուն չէ։ Եթե Վաջինյուն չասեր, ես հաստատ այդպես չէի գրի, որովհետև կերպարը մեզ թելադրում է որոշակի Հետաքրքիր է, նույնիսկ այդ քֆուր քաֆաներով, այդ տեսակ բարեր օգտագործելով ինքը մնում է սիրելի։ Դա էլ հետաքրքիր ֆենոմեն է։ Բայց իհարկե կյանքում էլ կա այդ ֆենոմենը, որ այդ տիպի մի քիչ շեղված մարդկանց սիրում են։ Ինչ որ համոհոտ է լինում։ Համով մարդիկ են, էլի։ Այո, համով մարդիկ են։ Ես իմ կողմից կարող եմ ասել, որ սա ընտիր գիրք է, չգիտեմ, անզույգ, ինչպես ասում են, եւ կուզենայի ցանկացած մարդ կարդալ այս գիրքը, որպեսի հմայվեր տեքստով, հմայվեր տեսարաններով, տեսներ սերը, տեսներ բարոյականությունը, տեսներ գիրքը իր ամենագեղեցիկ դրսևորումների մեջ, մանավանդ որ արդեն իմացաք, սա անխաթար հրատարակություն է իր բոլոր մանրամասություններով, հանկարծ չասեք ռուսերենը կարդացել ենք, հայերենը արդեն չեն կարդա, սա լրիվ նոր գիրք է, այնպես որ անպայման թող կարդան մեր ունկնդիրները։ Անա, բայց քեզ այսպեսի մի հարց, բազմաթիվ գրքեր ես կարդացել, արդեն բազմաթիվ գրքեր ես թարգմանել եւ կթարգմանես, ինչու խորհուրդ կտաս անպայման կարդալ Ժորժի Ամադուի «Դոնա Ֆլորա» եւ իր երկու ամուսինները վեպը։ Խորհուրդ կտամ կարդալ այս վեպը նրա համար, որ պետք է անպայման, եթե մենք կարդում ենք Գարսիա Մարկես, թե կարդում ենք Բորխես, ուրեմն պիտի անպայման լատինամերիկյան գրականության մեջ մյուս, այսպես ասած, դասականներին չանտեսենք եւ Ժորժի Ամադուն հաստատ այդ գծի վրա է։ Այո, հաստատ պակաս չէ նրանցից եւ նա շատ գունեղ կերպար է եւ միայն այն փաստը, որ ինքը իր կենթանության օրոք այդպիսի մեծ համբավ է վայելել եւ նրա գրքերը անմիջապես տպագրվել են, ինչը այն ժամանակ իհարկե էլուր մնաց, որ այդ գումարով նա ապրել է։ Համում ես ասեմ, որ Ֆլորա 66 թվականին տպագրվել է Բրազիլիայում եւ 69-ին արդեն թարգմանությունը եղել է այն ժամանակվա համար, իսկ թվում է ռեկորդային արագություն է եղել, այսինքն մեծ պահանջարկ է ունեցել եւ ամեն ինչ կա այստեղ, կա ռոմանտիզմ, կա ուժգին սեր, կա, չգիտեմ, գունեղ տեսարաններ, գունեղ նկարագրություններ, այսինքն եթե դուք սկսում եք կարդալ, չեք կարողանա հաստատ փոկվել, գիրքը հաստափոր է, բայց դուք կարող եք մի քանի օրում պարզապես այն ըմբոշխնել, հաստափորը, որովհետեւ այստեղ ամեն ինչ կա, հիմա զրուցելուց նաեւ փորձում եի այնպեսի նիշեմ, որ վեպում չկա, բայց ամեն ինչ կա թարսի պես։ Ամեն ինչ
ամեն ինչի մասին հոյակապորեն պատմած ներկայացրած վեպ։ Եվ դուք մեծ պատկերացում կունենաք բրազիլական գրականության, բրազիլական իրականության, բրազիլացիների տեսակի։ Ինչու՞ չէ, հիմա շատ մոդայիկ ուղղություն է թե տուրիստական առումով, այնպես որ կարող եք ընդհանուր արդեն գաղափարով միանգամից գնալ, այլ ոչ թե այդպես խարխափելով, միանգամից մեծ ինֆորմացիա կստանաք գրքից եւ ինչու՞ չէ գեղագիտական հաճույք կստանաք։ Եվ ինչու՞ չէ ձեզ էլ կվարակի եմ ոգևորությունը, որով տարված ես ու անան զրուցեցինք այսօր։ Սա իմ եւ իմ հյուրի տեսակետներ գրքի մասին։ Կարդացեք գիրքը եւ ձևավորեք սեփական տեսակետ գրքի շուրջ, եւ ինչու՞ չէ, ունեցեք ձեր զրույցները բարձր գրականության մասին։